Արամ Սարգսյան ուշագրավ բացահայտումներ է արել, ինչպես է Օսկանյանը Մեղրու հանձման պլանը ներկայացրել։ 2000 թվականին, երբ Վարդան Օսկանյանը արտգործնախարար էր, ես վարչապետ էի եւ նախագահը Ռոբերտ Քոչարյանն էր։ Անվտանգության խորհրդի նիստեր տեղի ունենում եւ բանակցություններից վերադարձած Վարդան Օսկանյանը ամերիկյան քարտեզի նման կոբիկներով նկարում էր. «Այսը Հայաստանն է, սա Ղարաբաղն է, այս ճանապարհը Լաչինի միջանցքն է. Հայաստանից Մեղրին կտրում ենք տալիս, Ղարաբաղը ստանում ենք անկախ»։ Այս մասին 3 հանրային հեռուստաընկերության եթերում ասել է Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը։ Օսկանյանը ասում էր, կա եւս երկու ճանապարհ։ Եզրային մասում սուր կտրում էր, ասում. «Ագարակ ավանը դառնում է զրոյական կետ. Այդ զրոյական կետը բոլորին է, թե Իրանինը, թե Ադրբեջանինը, թե Հայաստանինը եւ թե Ռուսաստանինը, բայց նաեւ ոչ մեկին է»։ Եվ մյուս տարբերակը այդ նույն զրոյական կետը Նախիջևան ու Ադրբեջան ամենակարճ տարածության տեղում է, Լիճ գյուղից մի քիչ ներքև ընկնող հատվածում։ Բնականաբար այս զրոյական տարբերակը անհեթեթ էր եւ դրա դեպքում լղան անկախ չէր։ Միայն Մեղրի շրջանը Լաչինի շրջանով փոխելու պարագայում էր, որ առաջարկվում էր լղան անկախ, մանրամասնել է Սարգսյանը, շարունակելով. «Այս ամենը, ինչ բացատրելուց հետո ես, որպես նոր մարդ, որը նոր էր եկել ցեմենտի գործարանից, հարց եմ տալիս. Պարոն Օսկանյան, ձեր կարծիքով այդ երեք տարբերակներից ո՞րն է ավելի հայանպաստ»։ Պարոն Օսկանյանը շատ հանգիստ ասաց, որ ինքը կարծիք չունի ու չի կարող տեսակետ ասել։ Ասում էր, տեսակետ պետք է ասենք մենք, եւ ինքը դա տանի բանակցի։ Պրակտիկորեն պրոֆեսիոնալ մարդու դիրքորոշում, որը ինչ որ ֆունկցիա է կատարում վճարի դիմաց։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, այսօր Վարդան Օսկանյանը այն ինչ առաջարկում է, իր տեսակետն է, արդեն տեսակետ ունի, թե լի ուրիշի տեսակետն է ուզում ներկայացնել։ Իմ կարծիքով դա իր տեսակետը չէ»։ Ըստ քաղաքական գործչի Վարդան Օսկանյանը շատ լավ գիտի, որ երեք ամսում նվազագույնը երկու հանդիպումից ավելի հնարավոր չէ կազմակերպել, եթե նույնիսկ Արևմուտքին ու Ռուսաստանին խնդրենք։ 100-ից ավելի հանդիպում է ունեցել, թող լուծեր ժամանակին, կամ իր ասած տարբերակը ԽՍՀՄ-ի ժամանակ լղան ինքնավար մարզի կարգավիճակ ուներ։ Այդ ինքնավար մարզի բնակիչների անձնագրերում գրված էր Ադրբեջան, և դրա համար էլ լղան ըմբոստացավ։ Հիմի ինքն առաջարկում է սկսել այդտեղից, ասել է նա։ Արամ Սարգսյանը նկատել է, «Եկեք նայենք, իր ասած տարբերակն է լավը, թե իշխանությունների, թե ինչ կգրվի անձնագրում, իշխանությունները ասում են, թող գնան բանակցեն որոշեն. Օսկանյան ասում է, թող անձնագրում գրվի լղը ինքնավար մարզ, իսկ այդ ինքնավար մարզը ում կազմում էր, Ադրբեջանի, հետևաբար Ադրբեջան, այսինքն ինքը լղն տեսնում է Ադրբեջանի կազմում, Պաղեստինի օրինակով, մեկն էլ կար Թաթարստանի օրինակով էր տեսնում»։ Արամ Սարգսյանը նաև նշել է, մարդ, որ 100 անգամ բանակցել է, ժողովրդին խաբում ասում է, 3 ամսում կլուծեմ խնդիրը։ Ու ինքը այսօր խորհուրդներ է տալիս, փորձում է սովորեցնել, թե դիվանագիտության մեջ որ բառը ինչ նշանակություն ունի։ Այն ժամանակ, երբ ինքը վագրի թռիչքեր ներկայացնում Հայաստանի Հանրապետության տնտեսությունը, երկիրը թալանվում էր, երբ Հայաստանը կարողանում էր 7 շրջանները եւ ռազմական բալանսը պահել, որ այս վիճակին չհայտնվեր, այդ ժամանակ Վարդան Օսկանյանը պետք է մտածեր ու առաջարկներ աներ։ Սարգսյանի նկատառմամբ հոկտեմբերի 27-ից հետո թողել են, երկիրը ամեն ինչից դուրս գա և այժմ խորհուրդներ են տալիս։ «Բայց այդ խնդիրը լուծեիք, 26 տարի իշխանության է եղել, մեկը մեկին գովելով ու փնովելով ասում է, վատ ժառանգություն եմ ստացել, բայց լավագույն լուծում եմ բերել»։ «Բա բերել էիք, լուծեիք, ով էր ձեզ խանգարում, ով էր ձեր ձեռքը բռնում, Նիկոլ Փաշինյանը»։ «Նիկոլ Փաշինյանը այն ժամանակ չկար, դուք եկաք, ասացիք, Նիկոլը ճիշտ էր, ես սխալվեցի»։ Արցախի Հանրապետության նախագահային կից հակաճգնաժամային խորհրդի նախագահ Տիգրան Պետրոսյանը իր Facebook-յան էջում գրել է. «Այս ցանր վիճակում, երբ հանրության բացարձակ մեծամասնության ուշադրությունը սևեռված է երկրի առաջնային խնդիրների վրա, կամ պաշտոնյաներ, որոնք զբաղված են բիզնեսով, ինչը Կարմիր խաչի մեքենաների տեղաշարժի արգելման պատճառ դարձավ, կամ պաշտոնյաներ, ովքեր փորձում են բեսպրեդել գործել երկրում, թեև ստեղծված վիճակում ուշք ու միտքս բևեռված է ճանապարհի ապաշրջափակման վրա և բազմակի խնդիրներ մաղվել են երկրորդ պլան, սակայն այս ամենը մեծարված է հասցնում ներքին փխրուն կայունությանը, հարված է հասցնում ժողովրդի ապագայի հանդեպ հույսի նշուլին. Կոռուպցիան ու բեսպրեդելն է քանդել մեր երկիրը, այս ամենը շարունակվելու դեպքում եղածն էլ կկորցնենք. Այսօր առավոտյան լարված զրույց ունեցել երկրի նախագահի հետ, ստիպված եմ եղել պահանջել այդ պաշտոնյաների աշխատանքից հեռացումը»։ Տիգրան Պետրոսյան։
Հայկ Թորոյանը գրում է. Պատկերացրեք, ինչ տեղի կունենա, եթե վաղն իսկ Հայաստանի ԱԺ-ն արտահերտ նիստ գումարի և Արցախը ճանաչի անկախ հանրապետություն, այնպես ինչպես այսօր ցանկանում է ընդդիմադիակները, ռուս-ադրբեջանական գործակալական ոհմակը, Հայաստանի հանրապետության 5-րդ շարասյունը։ Ասեմ, եթե նման բան լինի, ինչը իհարկե չլինի, բայց մի պահ պատկերացնենք, որ ԱԺ-ն նման քվեարկություն իրականացնի ու բոլորով կողմ քվեարկեն և Արցախը ճանաչեն անկախ հանրապետություն։ Ապա րոպեների ընթացքում Ադրբեջանը ՌԴ-ի հետ միասին միջազգային լեգիտիմ իրավունք կստանա և լայնամասշտաբ պատերազմ կսկսի արդեն ոչ միայն Արցախի ուղղությամբ, այլ հենց Հայաստանի ուղղությամբ։ Այժմ աշխարհից ոչ մի պետություն նույնիսկ չի կարողանա կոչ անել Ադրբեջանին դադարեցնել պատերազմը։ Կարճ ասած, եթե Հայաստանը ինքնագլուխ որոշի, որ պետք է Արցախը ճանաչի անկախ հանրապետություն, տեղի կունենա այն, ինչը երազում են Ադրբեջանն ու Ռուսաստանը, իսկ ռուս-ադրբեջանական այդ երազանքը կյանքի կոչելու համար այսօր որոշ գործակալներ հանդես են գալիս ստորագրահավաք իրականացնելով, որի անվանումն էլ դրել են Հայաքվե, ինչ իրականում նշանակում է տալ համաձայնություն, որ Ադրբեջանը իրավունք ունենա Հայաստանի նկատմամբ լայնամասշտաբ պատերազմ սկսի։ Հետգրություն. Հայաստանը կարող է Արցախը ճանաչել անկախ հանրապետություն միայն այն պարագայում, երբ այն առաջինը ճանաչի որևիցե գերտերություն, դրանից հետո նոր կարող է Հայաստանը այն ճանաչել, արդեն որպես երկրորդ երկիր։ Հայաստանը այն առաջինը ճանաչելով կգնա ինքնաոչնչացման։ Հայկ Թորոյան։ Դատախազությունը պահանջում է Սերյան Օհանյանից բռնագանձել մոտ 1 միլիարդ դրամի համարժեք գույք։ Հակակոռուպցիոն դատարանում շարունակվեց Պաշտպանության նախկին նախարար Ազգային ժողովի Հայաստան խմբակցության ղեկավար Սերյան Օհանյանի կնոջ և նրան փոխկապակցված անձանց ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործով նիստը։ Ոչ պատասխանողները, ոչ էլ Օհանյանի փաստաբան Կարեն Մեժլումյանը նիստին ներկա չէին։ Դատարանը տեղեկացրեց, որ Մեժլումյանը խնդրել է գործի քննությունը հետաձգել, քանի որ մասնակցում է փաստաբանների բողոքի ակցիային։ Դատարանը, սակայն, նրա բացակայությունը անհարգելի համարեց և որոշեց նիստը շարունակել։ Դատարաներ ներկայացել գործով երրորդ անձ Կարինե Մարկարյանի ներկայացուցիչ Անահիտ Բեգլարյանը, որը ներկայացրեց իր վստահորդի դիրքորոշումը։ Դատարանի որոշմամբ նիստը մասնակի տեսանկարահանվեց, քանի որ Բեգլարյանը դեմ էր։ Անահիտ Բեգլարյան, Կարինե Մարկարյանի ներկայացուցիչ։ Խոսքը Նալբանդյան 98 շենքի 25/1 և 29 շինության տարածքների մասին։ Դերևս 2021 թվականին Կարինե Մարկարյանի և Աննա Բադալյանի միջև կնքվել է արխիվ վաճառքի պայմանագրեր։ Աննա Բադալյանը Օհանյանի կնոջ Ռուզան Խաչատրյանի զարմուհին է։ Այդ գույքը ըստ հայցվորի թեև Բադալյանի անունով է, սակայն փաստացի պատկանել է նախկին պաշտպանության նախարարին։ Այն ըստ փաստաբանի 2021-ին վաճառվել է իր վստահորդին։